Pan Samsonian, nach xndrem dzer tpavorutyun aysorva datakan nistits i verchi shrjanum hajakh e asvom ayn masin vor datavornere kartses entrovilin en mer ndimadir khagakakan es gortichnerin megadrognere hatuk datavornere n entrvum voronk petke tanen migits vore espes akanja hajju e kam entuneli ishkhanutyan komits aratsarak dzer tpavorutyuna dzer aysorva nistits nach datavori masin es vochich chem asi vorov hetev yes et tpavorutyun չունեմ այս պահի դրությամբ, միգուցե բաներ ընթացքում ինչ-որ բաներ փոխվեն, բայց այս պահի դրությամբ ես մինչ այս եղած նիստերի հետևանքով դատավորի կողմնակալության հետ կապված ոչ մի բան չունեմ, հիմք չունեմ դեռևս, նմանատիպ բան չկա, հետևաբար միգուցե այս առումով այդ սխալա։ Ինչ մնում է նիստին, նախ ամենահետաքրքիր բանը, դատախազեր փոխվել, նախորդ դատախազի վերաբերյալ մենք բավականին բարձր կարծիք ունեինք եւ ներկայացրել էինք մեր դիրքորոշումը, թե ինչ լիքը մարդ ուզում էր գար այս դատախազին լսեր, նախկին դատախազին, որը մեղադրանք էր առաջադրելու, բայց չգիտեմ ինչի փոխվել էր դատախազը, սա ինձ ամենաշատը անկեղծ ասած վրդովեցրեց, որովհետեւ ես էլ եկել այդ դատախազի մեղադրանք կողմից մեղադրվելու համար, բայց ցավոք սրտի չեղավ։ Ինչ վերաբերում ենք, գործը աբսուրդ է, աբսուրդ է բարի ամենաուղիղ իմաստով, այսինքն գործը սարքված է ոչ մի բանի վրա, որևէ իրական տարական, ասենք որ նույնակ նա ասես հա տես այստեղ բռնության ինչ-որ տարկա չկա, իր դա արված է բացառապես ինձ որևէ ձևով վնասելու համար։ Դուք այսօր ասեցիք, ձեզ սիրախավորում եք իշխանությունը։ Բնականաբար, ես դա փաստ եմ արձանագրել, դա բոլորը գիտեն։ Հա, բազմաթիվ գործերով, տասնյակ հարյուրավոր անգամներ տարատեսակ անիմաստ բերման ենթարկելով, այսինքն գիտեք ոնց, ես այս ամեն ինչի մեջ ամենափոքր վնասը կրած մարդն եմ, իմ ընկերները այսօր նստած են բոլորը, մեծ մասը իմ ընկերները այսօր բանտերում են, 50 կալանավորներ, այո 50 կալանավորներ ունենք, Տաթև Արցախը, Նարեկ Մալյանը, Լևոն Քոչարյանը, բազմաթիվ Արմեն Աշոտյանը, այսինքն հիմա այս մարդիկ, եթե օրինակ Արմեն Աշոտյանին ավելի քաղաքական դիրքավորմամբ ավելի բարձր շկալայի վրա ենք դնում, որովհետև այնուամենայնիվ ինքը կուսակցության փոխնախագահ է, քաղաքական գործի չէ, ինչի են նստած Տաթև Արցախն ու Նարեկ Մալյանը, ով կարող է ինձ ասել։ Ինչ կասեք Արցախի 16-ամյա այդ պատանուն կալանավորերին։ Անունը չգիտեմ, ցավոք սրտի, այդ 16-ամյա պատանին Լևոն Քոչարյան, ինչի համար են այս մարդիկ նստած։ Մենք տեսնում ենք, երեք, Տաթև Արցախը երկրորդ անգամ ուշագնաց է եղել, այսինքն այս մարդիկ լավ չեն, այս մարդկանց բռնել են, ինչի համար, քաղաքական պատճառներով, այն պատճառով, ինչ պատճառով իմ վրա քրեական գործ են հարուցել, իսկ չեն կարողացել բռնել, կբռնեն մի օր, ես դրան էլ եմ պատրաստ, իմ համար դա էլ ոչ մի նշանակություն չունի, բայց սա քաղաքական իշխանության վերջ է, սողակը մինչև երբ պետք է ձգվի, պան Սամսոն, սրա վերջը ազգադավների իշխանազրկումն է լինելու, այլ ոչ մի բան, եթե այս խայտառակության, ամոթի իշխանությունը չհեռանա դավաճանության, բոլորն են լինելու դատարաններում, բոլորն են ենթարկվելու քաղաքական հետապնդման, Տաթև Արցախի ու Նարեկ Մալյանի նման բոլորն են հայտնվելու բանտերում։ Իդեպ հիմա շատ է խոսվում միջազգային կառույցների քար լռության, լռում են, համր են, կույր են, ինչ է կատարվում, եւ համեմատություն է բերվում նախկին իշխանությունների շրջանի հետ, եւ եթե փոքրինչ որևէ քայլ հանկարծ նկատվեին, այստեղ երևի մի քանի 100 հասարակական կազմակերպությունները, որոնք գրանտակերներ հայտնի սորոսական, այսպես ձևակերպան ասեմ, ամիջապես բազմաթիվ զեկույցներ կհասցնեին միջազգային կառույցների եւ այնտեղից անուն առ անուն, ընդհանուր մինչեւ ինչպես երեք ասեց նա Զորաբյանը, կդրվել գուցե եւ Հայաստանի օրինակ ԵԽԽՎ-ից հեռացնելու հարցը։ Ասեմ ձեզ, այդ միջազգային կառույցները, այո, դե պարզ է, որ լռում են, եւ ասեմ ձեզ, այդ միջազգային կառույցները իրենք իրենց համար են խնդիրներ ստեղծում ապագայում։ Այդ միջազգային կառույցները այլևս մաշեցրել են իրենց գաղափարական, փիլիսոփայական այդ ողջ զինանոցը, որը որ օգտագործում էին։ Ինչի իհարկե դե բնականաբար նաեւ վստահությունը եւ վաղը մյուս օրը այդ միջազգային կառույցները այլևս գլուխները կախ են մանգալու մեր նման երկրներում, որտեղ կլինի իշխանապողություն։ Իդեպ ասեմ ձեզ, ես սա ավելի շատ կապում եմ գլոբալ աշխարակարգի փլուզման հետ, որը որ կար, հիմա չկա, այսինքն իրանք Ուկրաինայի պատերազմից սկսած
ամբողջական վաբան գնացին։ Հայ երբ որ օրինակ նույն Facebook-ում մարդը կարար դներ Վլադիմիր Պուտինի նկարը, իրան դա իջոբ անան էին։ Կամ լրատվականները կապ ունենային Ռուսաստանի հետ, դնեին որպես, այսինքն այս պահից սկսած ու մինչ օրս մեր նման երկրներում հատկապես ամբողջական այդ փլուզման հետևանք հասա, եւ այլևս չկա այն soft power-ը, որով իրանք աշխատելու են։ Հիմա վաղը մյուս օրը ո՞նց եք պատկերացնում։ Իշխանության են լինում մարդիկ, որոնք այսօր հալածվել են, եւ եվրոպացիները ոչ մի ձայն չեն հանել, ամերիկացիք ասել են՝ «Ստա, բան ժողովրդավարության բաստիոնա»։ Ու դրանք փորձեն ինչ-որ մեկի մասին ինչ-որ մի բան ասեն։ ԱՄՆ դեսպանն էլ երեք խոսում էր փարոս լինելու մասին ժողովրդավարության։ Այո, իրենց պատկերացմամբ ժողովրդավարության փարոս այս այլանդակություններն են։ Ոչինչ, ես ամերիկացիներին ցանկանում եմ այսպես ժողովրդավարության փարոս լինի իրենց երկրում։ Ու այդ փարոսը մի օր իրաց դուրնել է գալու իմ կարծիքով։ Ասենք, ձեր գործին անդրադառնալով այսօր դատախազը ձեզ առաջարկեց հանցագործության մասին հայտարարություն անել։ Կխնդրեմ ներկասնեք այն փաստերը, որոնք դուք ներկայացրեցիք, եւ դրա հիման վրա նա փաստորեն այդ առաջարկը արեց, խնդրեմ։ Ուրեմն բազմաթիվ օրինակներ կան, բերեցի Ռուբեն Մեհրիբանի օրինակը, այն մնացածի են, մնացածի են այս բոլոր մարդիկ, բացահայտ Անդրանիկ Քոչարյանի օրինակը, Վագն Ալեքսանյանի օրինակը, այս մարդիկ բոլորը կատարել են հանցագործություն։ Եթե ես հանցագործություն չեմ կատարել, որը որ ակնհայտ է, որ ես հանցագործություն չեմ կատարել, իմ վրա սարքել են հիմարություն, կոնսպեկտել են, մեջից ինքնապաշտպանություն բառերը ընդհանրապես անել են, բերել են, ասում են էսա։ Սրանք բացահայտ ասել են. Մեկ ինքնասպանության, մեկը ծեծի, մեկը ականջ կտրելու, մեկը սիլա տալու, հա։ Եվ ես ընդհանրապես ես զարմացա դատախազի նման առաջարկից, ինձ որտեվ կամ դատախազը ինձ լավ չի ճանաչում, հա, հանցագործության մասին հաղորդում տալու առաջարկի պատճառով, հա, կամ ուղղակի խառնել էր ինձ ինչ-որ մեկի հետ։ Եթե կա մարդ, ես իդեպ ասեմ ձեզ, հանցագործության մասին հաղորդում տալ, իհարկե գործ տալ չի, ես այդ համատեքստում չեմ ասում, թող ասածը սխալ չընկալ են մարդիկ, էլի չմտածեն են որ դες գործ տալ բան չէ, ես դա չեմ ասում։ Սրանց ես ինչ հանցագործության մասին հաղորդում, հանցագործներին հանցագործության մասին հաղորդում են տալիս, ոնց որ մի հատ հանցագործի ասես վերցրու քո արած հանցագործությունը քննի։ Ոնց կարամ ես հանցագործին հանցագործության մասին հաղորդում տամ եւ վստահել այս դատարանին։ Իդեպ մի բան էլ ասեմ, եթե իրանք չլինեին հանցագործ, այդ հանցագործությունը վաղուց պատրժված կլիներ, ոչ թե հանիրավի մարդուն կմեղադրեին չարածի մեջ, իսկ այն մարդը, որը արել էր, կմնար ազատության մեջ։ Նես որ ես ինչ հանցագործության մասին հաղորդում տամ, ում հանցագործության մասին հաղորդում տամ։ Պասամսունյան, Արմեն Աշոտյան այսպեսի ձևակերպում էր արել արդարադատության համակարգը բռնապետական, այսպես, հա, արդարադատություն, ես կարի, եթե չեմ սխալվում, նման ձևակերպում էր արել, շատ հետաքրքիր է, դուք ինչպես կձևակերպեք այսպես, ինչպիսին է այսօր Հայաստանի արդարադատությունը ձեր ձևակերպմամբ։ Հայաստանում արդարադատությունը ամբողջությամբ տապալված է, գոյություն չունի։ Եթե անգամ կան դատարաններ, որոնք ունեն ինչ-որ արդարության ցանկություն, արդարադատություն իրականացնելու ցանկություն, այդ դատարանները ճնշվում են։ Եթե ոչ, միանգամից տարբեր զանգերով, ապա վերաքննիչ վերադաս դատարաններում վճիռները փոխվում են, հաստում են վերջնական իրանց ուզած տեսքի։ Այնպես որ ես չունեմ, հիմա դատական նիստը հետաձգվեց մինչև դեկտեմբերի 22-ը։ Հիմա ինչ օրինականություն եք ակնկալում այս դատարանից։ Անկեղծ ասեմ, ես ոչ մեկից չեմ ակնկալում ոչ մի բան։ Ես այս ամեն ինչ այնքան տրիվիալ է, հաստերից եք ակնկալում, այնքան տրիվիալ է, եթե դատարանը այսքան տրիվիալ փաստերը պետքա դիտես, նայի ուրիշ դիտանկյունից եւ որևէ այլ բան ստանա դրա հետևանքով, հա, օրինակի համար այն ինչ որ դատախազն է ուզում, դե ինչ ասեմ, դատավորը, ես այսօր հատուկ դա ասեցի եւ իդեպ նաեւ հիմա եմ ուզում ասեմ, ես այն ինչ որ ասում էի, ես չէի ասում այսօրվա համար, ես չէի ասում դա վաղը դատական ակտի համար, ես դա ասում եմ ապագայի համար։ Վաղը մյուս օրը, երբ որ այս համակարգը չի լինելու, բոլոր դատավորները, բոլոր քննիչները, բոլոր դատախազները պետք է իմանան, որ իրանց արած որևէ բան չի մոռացվելու, թե լավը, թե վատը։ Հիմա եթե այս դատարանը ինքը վաղվա մասին մտածումը պետք է կայացնի արդար որոշում, այդ արդար որոշումը պարտադիր չի, ոնց ասեմ, որ սենց ինձ չեր կամայականի իմ ուզածողը, փաստերն են դրա մասին խոսում, հա, եթե այս դատարանը չի մտածում կայացնելու այն ինչ որ իրանք ասեն, նույն դատախազը, եկելա իրավաբանական լեկցիա է կարդում,
Ես իմ լեկցիաներին իրան հրավիրեցի, իդեպ նիստից հետո դատախազին հրավիրել եմ իմ լեկցիաներից մեկին, որը քաղաքագիտության լեկցիաներ են, որտեղ ինքը շատ բան ավելի շատ բան չգիտի, քան ես իրավաբանությունից։ Ինչ ասես ես մարդկանց։ Ես ոչ մեկից ոչ մի ակնկալիք չունեմ։ Ես վստահ եմ, որ եթե ոչ այսօր, ոչ վաղը, ապա շատ մոտ ապագայում արդարադատությունը արդարությունը հաղթելու է Հայաստանը, եւ Հայաստանը այլևս չի լինելու կրացած, բարոյազուրկ Եվ ոչ հերանեկարային, հերանեկար չունեցող երկիր, որտեղ մարդիկ փախնում են կամ ամաչում են, որ հայ են։ Մենք այս ամոթը վերաստելու ենք, եւ հենց դրան է միտված մեր գործունեությունը։ Շնորհակալ եմ, պարոն Սամսոնյան, ձեզ հաջողություն։ Շնորհակալ շատ լուսաբանելու համար։